Վագեն Ալեքսանյան, միացեք Բարձրախոս։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինչպես գիտենք, երեք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունները մեկնել էին Արցախ, սակայն սահմանափակվել էր նրանց մուտքը Արցախ, և այսօր Հայաստան խմբակցությունը հայտարարություն է տարածել, որում կարելի ասել, շեշտելով հայտարարության փաստը ԱԳՆ-ի կողմից, հարցնում է, թե ուրիշ ինչ միջոցներ են ձեռնարկվել հետագայում նմանատիպ դեպքերից խուսափելու համար, և հարց հետևաբար ուղղում եմ արտաքին գործերի նախարարին պարոն Միրզոյանին, թե ինչ միջոցներ են ձեռք առնվել հայտարարությունից զատ։ Համեցեք պարոն Միրզոյան։ Այն պահից ի վեր շնորհակալ եմ հարցի համար, սա լավ հնարություն է նաև որոշակի լուսաբանել մեր կողմից ձեռնարկված քայլերը, այն պահից սկսած, երբ հայտնի դարձավ, որ ազգային ժողովի պատգամավորները չեն կարողանում Լաչինի միջանցքով մուտ գործել Լեռնային Ղարաբաղ, մենք ձեռնարկել ենք բնականաբար գործողություններ, կապ ենք հաստատել, կապի մեջ ենք եղել և Լեռնային Ղարաբաղի իշխանությունների հետ, և Ռուսաստանի Դաշնության իշխանությունների հետ, բարձր մակարդակով, մեզ հավաստիացրել են, որ ազգային ժողովի պատգամավորների մուտքը Արցախ չի թույլատրվում սադրանքներից զերծ մնալու նկատառումներով, ինչ վերաբերում է մեր դիրքորոշմանը, ապա այն հստակորեն արտացոլված է արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ, այն է, նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ Լաչինի միջանցքով շարժի որևէ սահմանափակում նախատեսված չէ, և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այդ թվում և կամ եթե կուզեք առավել ևս Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները, պետք է անարգել մուտք ունենան Լեռնային Ղարաբաղ։ Արձագանք։ Այսինքն ռուսական կողմից պատասխանը եղել էր այն, ինչ ներկայացրեցիք հիմա, ու ոչինչ ավելին, ես չհասկացա։ Այո, ռուսական կողմից եղել է պարզաբանում, որ սադրանքներ կարող են տեղի ունենալ, և ահա այդ սադրանքներից Լեռնային Ղարաբաղը զերծ պահելու համար նրանց մուտքը նպատակարմար չի դիտվում։